Եթերում լուրերի կիրակնօրյա թողարկումն է, ես Արա Աբրահամյանն եմ, բարի երեկո։ Միասին փորձելու ենք ամփոփել անցնող շաբաթվա կարևոր իրադարձություններն ու զարգացումները։ 2023 թվականի ամանորը Արցախը դիմավորեց շրջափակման մեջ մռայլ տրամադրությամբ։ Արդեն 28-րդ օրն է Ադրբեջանը փակել է Արցախը Հայաստանին կապող Լաչինի միջանցքը, ինչի հետևանքով շրջափակման մեջ է հայտնվել Արցախի 120 000 բնակիչ, այդ թվում 30 000 երեխա։ 1100 քաղաքացիական անձ, այդ թվում 270 անչափահաս չի կարողանում Հայաստանից վերադառնալ Արցախ։ Շրջափակման պատճառով Հայաստանից ամեն օր 400 տոննա սննդամթերք եւ դեղորայք հնարավոր չի լինում հասցնել Արցախ, ինչի հետևանքով առկա է սննդի եւ դեղորայքի պակաս։ 350 հիվանդ չի կարողանում բուժում ստանալ Հայաստանում։ 12 երեխա գտնվում է նորացնային եւ վերակենդանացման բաժանմունքներում, 12 բուժառու վերակենդանացման բաժանմունքում 5 ծայրահեղ ծանր վիճակում։ Այս օրերի ընթացքում շտաբ բուժօգնության կարիք ունեցող 8 հայ եւ 4 օտարերկրացի է միայն Կարմիր խաչի միջնորդությամբ տեղափոխվել Հայաստան, իսկ Արցախում բուժօգնության կարիք ունեցող եւ ծանր վիճակում գտնվող հիվանդներից մեկն էլ մահացել է։ Լաչինի միջանցքի փակման հետևանքով Գորիսի հյուրանոցներում գտնվող Արցախի բնակիչներին այցելել առողջապահության նախարարի տեղակալ Արմեն Ազարյանը։ Փոխնախարարը հետաքրքրվել է մինչև օրս հասցեագրված նրանց կարիքների լուծման ընթացքով։ Նա նաև այցելել է Գորիսի բժշկական կենտրոն, հանդիպում ունեցել բուժ անձնակազմի հետ եւ քննարկել բուժօգնության կազմակերպման հարցերը։ Միջազգային ճգնաժամային խումբը ներկայացրել է 2023 թվականին աշխարհում ռազմական 10 հակամարտությունները, որոնց պետք է ուշադիր լինել նկատի ունենալով նոր բռնկումների հավանականությունը։ Հայ-ադրբեջանական հակամարտությունը հայտնվել է երկրորդ հորիզոնականում։ Վելուցության մեջ նշված է, որ Լեռնային Ղարաբաղում պատերազմից 2 տարի անց Հայաստանն ու Ադրբեջանը կարծես գնում են հնարավոր նոր արճակատման։ Նշված է, որ Ռուսաստանի խնդիրները Ուկրաինայում խափանել են Կովկասում նախնական հաշվարկները։ Ըստ զեկույցի չի բացառվում եւս մեկ ռազմական ընդհարում, որը կլինի ավելի կարճ, սակայն ոչ պակաս դրամատիկ, քան 44-օրյաններ։ Իսկ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը Facebook-ի իր էջում հիշեցրել է, որ ավելի քան 2 շաբաթ է, ինչ Արցախը գտնվում է Ադրբեջանի կողմից շրջափակման մեջ, եւ նշել է. «Քաղաքակիրթ աշխարհը պետք է ստիպի Ադրբեջանին դադարեցնել մարդկության դեմ հանցագործությունը. Մի եղեք անտարբեր, խնդրում եմ պահանջեք բացել կյանքի ճանապարհը»։ Իսկ Արցախի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Դավիթ Բաբայանը վելուցել է, թե ինչպիսին է լինելու 2023 թվականը աշխարհակահաղական տեսանկյունից։ 2022 թվականին համաշխարհային աշխարհակահաղական ճեղարձք է արձանագրվել, որն ազդել է նաև տարածաշրջանային գործընթացների վրա։ Facebook-ի իր էջում գրել է Բաբայանը, նկատելով. «Պետք է հիշել, որ աշխարհակահաղական ճեղքվածքը պարտադիր չէ, որ դրսևորվի աղետներով. այն կարող է լինել նաև աղետների կանխարգելման շրջան. Պետք է հասկանանք նաև, որ երկակի աշխարհակահաղական ցնցումների ժամանակաշրջանները հղի են ոչ միայն վտանգներով եւ մարտահրավերներով, այլեւ բարդ խնդիրների լուծումների հնարավորություններով. Պարզապես պետք է դիմանալ, քրտնաջան աշխատել եւ երբեք չկորցնել հավատն ու ինքնատիրապետումը»։ Արցախի պետնախարար օպերատիվ շտաբի պետ Ռուբեն Վարդանյանի ղեկավարությամբ տեղի ունեցած շտաբի նիստում էլ քննարկվել են Ադրբեջանի կողմից Արցախի շարունակվող շրջափակման պայմաններում բնակչության կենսագործունեության եւ առաջնային կարիքների ապահովմանը վերաբերող հարցեր։ Պետնախարարին զեկուցվել է, որ բնակչության առաջնային կարիքների ապահովման համար պետական պահուստային պաշարներից որոշ ապրանքատեսակների մատակարարում կիրականացվի խանութներին։ Պետնախարարը կարևորել է ապրանքատեսակների համաչաբաշխումը, որպեսզի բնակչությունը հնարավորություն ունենա դրանք ձեռք բերել բոլոր խանութներից։ Արցախի ազգային ժողովի պատգամավորներն էլ դիմել են ԵԱԿ Միսկի խմբի համանախագահող երկրների առաջնորդներ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, կոչանելով կոնկրետ գործողություններ իրականացնել Լաչինի միջանցքի բացման կամ Ստեփանակերտի օդանավակայանի գործարկման ուղղությամբ։ Արցախյան հիմնախնդիրը ՄԻԱԿ հակամարտությունն էր, որի մասին ԵԱՀԿ Մինսկի խմբի բոլոր համանախագահող երկրները գրեթե նույն տեսակետն ունեին։ Հումանիտար աննախադեպ աղետի առջև կանգնած Արցախի ժողովուրդը մեծ հաշվով ոչ միայն հասցեական հայտարարությունների կարիք ունի, այլև կարծում եմ այդ ուղղությամբ գործուն ու տեսանելի քայլեր ձեռնարկելու անհրաժեշտությունը կա։ Առողջական ծանր խնդիրներով հիվանդները զրկված են անհրաժեշտ տեղորայքից և առողջապահական ծառայություններից։ Արցախը զրկված է մանկական սննդի և պարենային ու առաջնային անհրաժեշտության ապրանքների մատակարարումից։ Կոչ ենք անում քաղաքակիրթ աշխարհին, մասնավորապես Մինսկի խմբի համանախագահող երկրներին, կոնկրետ գործողություններ իրականացնել միջանցքի բացման կամ օթային կամրջի Ստեփանակերտի օդանավակայանի գործարկման ուղղությամբ, ինչը թույլ կտա ձմեռային ժամանակաշրջանում փոքրինչ կանխել Արցախում առկա հումանիտար տագնապի ճգնաժամը։
Միջազգային հանրությանը ցավալիորեն չի հաջողվել դադարեցնել Ադրբեջանի կողմից շարունակվող ահաբեկչական պատերազմը, որը 21-րդ դարում սանձազերծվել է հայկական պատմական հոգանդիսացող Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի դեմ եւ իրականացվում է միջնադարյան ոչով պաշարման միջոցով։ Նման հայտարարություն են տարածել Միացյալ Թագավորության խորհրդանի Լորդերի պալատի անդամ Բարոնուհի Քերոլայն Քոքսը եւ այլ քաղաքական գործիչներ։ Նամակի հեղինակները միջազգային առաջնորդներին կոչ են անում անհապաղ զբաղվել այս սարսափելի ողբերգությամբ։ Նշենք, որ Լաչինի միջանցքը ապաշրջափակելու վերաբերյալ կոչերն ու հայտարարությունների պակաս այս օրերին չի զգացվում, իսկ գործունք հայլեր այդպես էլ չեն իրականացվում։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունն ակնկալում է Ռուսաստանի Դաշնության կողմից առանց որևէ նախապայմանի Լաչինի միջանցքը բացելուն ուղղված հստակ ջանքերի իրականացում։ Հայաստանի արտաքին գերատեսչությունը հայտարարություն է տարածել, որում անդրադարձել է 23-օր շարունակ Ադրբեջանի կողմից շրջափակման մեջ պահվող Լեռնային Ղարաբաղի խնդրին, հիշեցնելով, որ Ադրբեջանը կոպտորեն խախտելով Լաչինի միջանցքի 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ամրագրված ռեժիմը արգելափակել է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին ու ամբողջ աշխարհին կապող միակ ճանապարհը։ Արդեն 23-րդ օրն է, ինչ Ադրբեջանն ամբողջ աշխարհի աչքի առջև բռնի տեղահանությանը դրդում Լեռնային Ղարաբաղի բնակչությանը, շարունակելով էթնիկ զտումների իր քաղաքականությունը։ Հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղում օրեցօր ահագնանում է։ Ավելի ու ավելի զգալի է դառնում առաջին անհրաժեշտության ապրանքների, սննդի ու դեղորայքի պակասը։ Շոշափելի է դառնում թերսնման վտանգը։ Հարյուրավոր ընտանիքներ շարունակում են բաժանված մնալ, գտնվելով ադրբեջանական բլոկադայի տարբեր կողմերում։ 120 000 մարդ հայտնվել է փաստացի գերեվարված կարգավիճակում։ Հայտարարության մեջ նշվում է, որ Հայաստանը շարունակելու է նպատակաուղված քայլեր ձեռնարկել բոլոր հնարավոր ձևաչափերում՝ ներառյալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի և միջազգային ու տարածաշրջանային կառույցների շրջանակներում։ Այդ կառույցների մանդատներից և գործառույթներից բխող վճռական արձագանք և գործողություններ ապահովելու ուղղությամբ Լաչինի միջանցքի շրջափակումն ու դրա հետևանքով Լեռնային Ղարաբաղի 120 000 բնակչության առջև ծառացած հումանիտար ճգնաժամը վերացնելու նպատակով։ Անհրաժեշտ ենք համարում նաև Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելության գործողումը, տեղում հումանիտար իրավիճակը գնահատելու համար, նաև ՄԱԿ համապատասխան մարմինների համար Լեռնային Ղարաբաղ անարգել հումանիտար հասանելիության ապահովումը։ Ադրբեջանը պարտավոր է անհապաղ վերաբացել Լաչինի միջանցքը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 6-րդ կետով ամրագրված սկզբունքներով, համաձայն որի Ադրբեջանը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների երթևեկության անվտանգությունը, նշում է արտգործնախարարությունն ու ընդգծում։ Լաչինի միջանցքը գտնվում է Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի վերահսկողության ներքո։ Քանի որ Ադրբեջանի ապօրինի գործողությունների հետևանքով Եռակողմ հայտարարության դրույթները խախտված են, ակնկալում ենք նաև ՌԴ-ի կողմից հստակ ջանքերի իրականացումը, ուղղված այս կոպտագույն խախտումն առանց որևէ նախապայմանի վերացնելուն։ Իսկ ցեղասպանության կանխարգելման Լեմկին ինստիտուտը տարեվերջյան իր սեկույցում անդրադարձել է նաև Հայաստանի և Արցախի շուրջ ստեղծված խնդիրներին, նշելով 2022 թվականին Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը սպառնալիքի տակ է դրվել հարևան Ադրբեջանի և նրա դաշնակից Թուրքիայի կողմից։ Սեկույցում ներկայացվել են 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի կողմից հրադադարի մշտական խախտումները, նաև սեպտեմբերին Ադրբեջանի կողմից իրականացրած ագրեսիան Հայաստանի դեմ և վայրագությունները հայ ռազմագերի հանդեպ։ Չնայած արտաքին աշխարհն արագարձագանքեց պահանջելով վերջ տնել Ադրբեջանի սեպտեմբերյան ագրեսիային, սակայն Հայաստանի ինքնիշխան տարածքի 140 քառակուսի կիլոմետրը, նաև Արցախի կարևոր հատվածները, այդ թվում Շուշի քաղաքը, դեռ օկուպացված են Ադրբեջանի կողմից։ Ինստիտուտը նաև հայտնում է, որ Ադրբեջանի կողմից Արցախն արտաքին աշխարհին կապող միակ ճանապարհի փակումը առաջացնում է մարդասիրական ճգնաժամ և կարող է արագ վերածվել աղետի։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վարչակարգը երկրում բաց այդ կերպով վարում է դաժան հակահայկական քաղաքականություն, տոնելով պատերազմական հանցագործությունները և միևնույն ժամանակ արտաքին աշխարհին ներկայանալով որպես հանդուրժողականության բաստիոն։ Թուրքիան և Ադրբեջանը, ցանկանալով Հայաստանից ստանալ Զանգեզուրի միջանցք, Հայաստանին սպառնում են պատերազմով, բռնազավթմամբ և ցեղասպանությամբ։ Ինստիտուտը հայտնում է, որ աշխարհում հզոր երկրները, այդ թվում Եվրոպական միությունը, ՆԱՏՕ-ն և այլ կառույցներ շարունակում են բաց այդ կերպով աջակցել Թուրքիայի և Ադրբեջանի վարչակարգերին։ Լաչինի խնդրին է անդրադարձել նաև Լոս Անջելեսի քաղաքապետ Քերոն Բասը, Ադրբեջանի կոչ անելով դադարեցնել Լաչինի միջանցքի արգելափակումը։
Մենք պետք է ցույց տանք մեր նվիրվածությունն ազատությանը օգնելով Արցախի ժողովրդին։ Սա ճգնաժամ է եւ անգործության դեպքում այդ ճգնաժամը ավելի է սրվելու։ Կյանքեր են վտանգված։ Միացյալ Նահանգներն իր գործընկերների հետ շարունակում են ներգրավված մնալ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ուղիղ երկխոսությանը եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության առնչվող խնդիրների լուծման ուղղված ջանքերում։ Ճեպասուրիցի ժամանակ հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Նետ Փրայսը։ Մենք շարունակում ենք գործակցությունը համախոհ կառույցների հետ, ինչպիսին է Եվրամիությունը, նաեւ միջազգային կազմակերպությունների միջոցով, ինչպիսին է ԵԱՀԿ-ն, նպաստելու Ադրբեջանի ու Հայաստանի միջև ուղիղ երկխոսությանը Լեռնային Ղարաբաղի հակամարտության առնչվող կամ դրանից բխող բոլոր արկա հիմնախնդիրներին լուծումներ գտնելու համար։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակը հիշեցրել է պետքարտուղար Էնթոնի Բլինկենի կողմից Հայաստանի եւ Ադրբեջանի իր գործընկերների միջև Վաշինգտոնում եւ Նյու Յորքում կազմակերպված հանդիպումների մասին։ Թե ինչպիսին է լինելու այս հակամարտության համապարփակ լուծումը, մեր որոշելու հարցը չէ, դա ծանր աշխատանք է, որ կողմերն իրենք պետք է անեն։ Մենք ամենօրյա ռեժիմով ներգրաված ենք եւ կշարունակենք սերտորեն գործակցել կողմերի հետ, երկողմ, երրակողմ, ԵԱՀԿ-ի նաեւ այլ գործընկերների միջոցով, որպեսզի օգնենք հասնել այդ վերջնական վիճակին։ Նետ Փրայսն ընդգծել է ստեղծված խնդրի վերջնական լուծմանը հասնելու համար Միացյալ Նահանգները կշարունակի գործակցել կողմերի հետ։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։ Շաբաթվա կարևոր իրադարձություններից էր նաև Ֆիլիպ Ռիքերի հրաժարականի մասին լուրը։ ԵԱՀԿ Միսկի խմբի ամերիկացի համանախագահ Կովկասի բանակցությունների գծով Միացյալ Նահանգների ավագ խորհրդական Ֆիլիպ Ռիքերը հրաժարական է տալիս։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության մամուլի քարտուղար Նետ Փրայսը։ Դեսպան Ռիքերի Կովկասի բանակցությունների գծով ավագ խորհրդականի աշխատանքն արագացրեց գործակցությունը եւ անհանգիստ տարածաշրջանում օգնեց խաղաղության հաստատման կառուցվածքային գործընթաց սկսել։ Նրա ներդրումը վերաստատում է ԱՄՆ-ի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայուն խաղաղության շուրջ բանակցություններում օգնություն ցուցաբերելու կարեւորությունը։ Դեսպան Ռիքերի հեռանալը ոչ մի կերպ չի խաթարում հարավային Կովկասի տարածաշրջանում անվտանգ կայուն ժողովրդավարական խաղաղ ապագա ունենալու ԱՄՆ հանձնառությունը։ Փրայսն ընդգծել է, որ Միացյալ Նահանգները համախոհ երկրների, նաև միջազգային կազմակերպությունների, այդ թվում ԵԱՀԿ-ի միջոցով շարունակելու է որոնել Հայաստանի ու Ադրբեջանի միջև ուղիղ երկխոսության և Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված բոլոր չլուծված հարցերի լուծումները։ Փրայսը նաև ասել է, թե ակնկալում է, որ Միացյալ Նահանգների պետքարտուղար Բլինկենը առաջիկա օրերին հնարավորություն կունենա հեռախոսազրույց ունենալ Հայաստանի ու Ադրբեջանի իր գործընկերների հետ։ Կառավարության նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը կրկին անդրադարձել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակմանը, նշելով, որ Արցախի շարունակական շրջափակումը էլ ավելի անհրաժեշտ է դարձնում Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելության գործողումը, որի ուղղությամբ պետք է շարունակական ջանքեր գործադրել։ Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակումն Ադրբեջանի կողմից շարունակվում է արդեն 25 օր։ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ հարուցած այդ գործողությունը միջանցքն ապաշրջափակելու միջազգային կոչերի լայն արձագանք է հարուցել։ Կառավարության հերթական նիստի ժամանակ այս մասին հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Չնայած Ադրբեջանը գործողություններ չի ձեռնարկում հարցը կարգավորելու ուղղությամբ, Լաչինի միջանցքը փակելով Ադրբեջանը կոպտորեն խախտում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությամբ իր ստանձնած ուղղակի պարտավորությունը, ինչը լրջագույն հարցեր է առաջացնում պաշտոնական Բաքվի պայմանագրունակության վերաբերյալ։ Վարչապետի խոսքով Ադրբեջանը փորձում է Հայաստանին վերագրել սեփական պարտավորությունները չկատարելու գործելակերպ, ինչը բացարձակապես մտածածին է։ Էական է նաև արձանագրել, որ Լաչինի միջանցքի փակման վերաբերյալ տարբեր պատճառաբանություններ են բերվում, բայց իմ համոզմամբ ամենախորը եւ իրական պատճառն այն է, որ Լեռնային Ղարաբաղի հայերը շարունակում են ապրել իրենց հայրենիքում։ Եվ միջազգային հանրությունն էլ սկսել է ավելի ու ավելի հստակ արձանագրել Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտումների ցեղասպանության ենթարկելու Ադրբեջանի տեսանելի քաղաքականությունը։ Այս իմաստով մենք ավելի առարկայական քայլեր ենք ակնկալում միջազգային հանրությունից, այդ թվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ Ռուսաստանի Դաշնությունից, ում խաղապահ զորախումբը տեղակայված է Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքը սեփական վերահսկողության տակ պահելը նրա ուղիղ պարտավորությունն է 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությամբ։ Փաշինյանը հիշեցրեց, որ 2022 թվականի դեկտեմբերի 39-ին իր որոշմամբ Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի կառավարման հարցում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին աջակցելու նպատակով աշխատանքային խումբ է ստեղծվել փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ։ Խումբը արդեն մի քանի նիստ է արել եւ կայացնում է իրավիճակից բխող հումանիտար բնույթի որոշումներ եւ գործունեությունը կշարունակի, որքան անհրաժեշտ է։
Անդրադառնալով տարածաշրջանում ներկայ իրավիճակին, վարչապետը կրկին վերահաստատեց Հայաստանի Հանրապետության հավատարմությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի, 2021 թվականի նոյեմբերի 26-ի, 2022 թվականի հոկտեմբերի 31-ի եռակողմ հայտարարություններին, նաև 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քառակողմ հանդիպման պայմանավորվածություններին, որոնք արձանագրված են հանդիպմանը հաջորդած հայտարարության մեջ։ Պիտի ընդգծեմ նաև, որ Լաչինի Միջանցքի շարունակական շրջափակումը էլ ավելի անհրաժեշտ է դարձնում Լեռնային Ղարաբաղ և Լաչինի Միջանցք միջազգային փաստահավաք առաքելության գործողումը և անհրաժեշտ է շարունակական ջանքեր գործադրել այս ուղղությամբ։ Թեև 2022 թվականը լի էր փորձություններով և դժվարություններով, սակայն Հայաստանի կառավարությունը հաջողվել է տնտեսական աճ գրանցել, նաև ընդունել տարբեր օրենքներ, որոնք կօգնեն բարելավել քաղաքացիների սոցիալական վիճակը։ Նոր օրենքները, որոնք արդեն իսկ ուժի մեջ են մտել հունվարի 1-ից, հնարավորություն են տալիս քաղաքացիներին ստանալ ավելի բարձր աշխատավարձ, նպաստ և թոշակ։ Հայաստանում հունվարի 1-ից բարձրացել է նվազագույն աշխատավարձը, ուժի մեջ մտած նվազագույն ամսական աշխատավարձի մասին օրենքը հնարավորություն է տալիս ընթացիկ տարվա հունվարի 1-ից ունենալ նվազագույն աշխատավարձի նոր չափ 75,000 դրամ։ Մինչև 2022 թվականի դեկտեմբերի 31-ը նվազագույն աշխատավարձը 68,000 դրամ էր։ Միայն պետական համակարգում բարձրանալու է աշխատողների 28.5%-ի, իսկ մասնավոր հատվածում 31.5%-ի աշխատավարձը, բացի այդ ավելանում է նաև նվազագույն ժամային աշխատավարձը։ Նրանք, որոնք աշխատում են ժամով կամ գործավարձով և իրենց աշխատավարձը հաշվարկվում է նվազագույն ժամայինով, ապա 2023 թվականի հունվարի 1-ից սահմանվում են նոր չափեր։ Մենք կունենանք նվազագույն աշխատավարձի բարձրացում, նախատեսվում է, որ նվազագույն աշխատավարձը 68,000 դրամից կդառնա 75,000 դրամ, որը արդեն գործակիցներով կհաշվարկվի։ Շատ կարևորում եմ, որ մենք ժողովրդագրական ծրագրերի ոլորտում էլ ունենք շատ, կարծում եմ, կարևոր փոփոխություն։ Ընթացիկ տարվա հունվարի 1-ից ներդրվել է խնամքի նպաստի նոր համակարգ։ Ըստ այդմ խնամքի նպաստի իրավունք են ձեռք բերում բոլոր մայրերը։ Նոր կարգավորումների համաձայն խնամքի նպաստի իրավունք ունենան նաև քաղաքագնաց ծնողները, անկախ աշխատելու հանգամանքից։ Մինչև 3 տարեկան երեխայի խնամքի արձակուրդում գտնվող ծնողի դեպքում նպաստի չափը սահմանվելու է նվազագույն աշխատավարձի նկատմամբ կառավարության կողմից սահմանված տոկոսով։ Ներկայում նպաստի չափը 28,600 դրամ է, իսկ չաշխատող ծնողի կամ խնամքի արձակուրդում չգտնվող ծնողի դեպքում նպաստի չափը կսահմանվի խնամքի արձակուրդում գտնվող ծնողի համար սահմանված չափի 85%-ը չգերազանցող չափով։ Մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի չափը պիտի ավելացնենք 26,800 դրամից, պիտի դառնա 28,600-ից, 86-ը խառնեցի, 28,600-ից պետք է դառնա 30,700։ Հաջորդը, մենք պետք է բոլոր մայրերին մինչև 2 տարեկան երեխայի խնամք տանք, այսինքն անկախ բնակավայրի քաղաքային թե գյուղական բնակավայրերից է, անկախ նրանից աշխատող է թե չաշխատող է, իսկ գյուղական բնակավայրերում աշխատողներին շարունակելու են կրկնակի չափով այդ նպաստը վճարել, ինչ նշանակում է, որ նրանք հունվարի 1-ից այդ նպաստը կստանան արդեն 61,400 դրամի չափով։ Քանի որ 2022-ին բավականին լավ տնտեսական ցուցանիշներ են գրանցվել, պետական եկամուտները հարկային եկամուտների մասով գերակատարվել է ավելի քան 70 միլիարդ դրամով, ուստի կենսաթոշակների նպաստների բարձրացումը, որը նախատեսվում էր 2023 թվականի հունվարի 1-ից, կառավարությունն իրականացրեց 2022 թվականի սեպտեմբերի 1-ից։ Բազային կենսաթոշակն էլ ավելացավ 17%-ով, իսկ կենսաթոշակի միջին բարձրացումը 7%-ով։ Սակայն կառավարությունը վստահեցնում է 2023 թվականի հուլիսի 1-ի կենսաթոշակի և նպաստի բարձրացումը շարունակում է մնալ ուժի մեջ։ Չնայած անցած տարվա բոլոր դժվարություններին և փորձություններին, տարին փակեցինք տպավորիչ տնտեսական աճով, հարկային եկամուտների զգալի ավելացմամբ, ինչը հնարավորություն տվեց ավելի մեծ ռեսուրսներ հատկացնել պաշտպանության, գիտության և մյուս ուղղություններին, բարձրացնել թոշակներն ու աշխատավարձները, լուծել բազում խնդիրներ։ Իդեպ հունվարի 1-ից եկամտային հարկի դրույքաչափը նվազել է ու դարձել 20%։ Եկամտային հարկը Հայաստանի Հանրապետության պետական բյուջե վճարվող պետական հարկ է։ Եկամտահարկ վճարողներ են համարվում ռեզիդենտ և ոչ ռեզիդենտ ֆիզիկական անձինք։ Ընդ որում անհատ ձեռնարկատերերն ու նոտարները որպես ֆիզիկական անձինք, եկամտային հարկ վճարողներ են համարվում միայն անձնական եկամուտների մասով։ Կարճատև դադարից հետո կշարունակենք թողարկումը։
Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունվարի 1-ից 3-ը Հայաստանի ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 65 դեպք, իսկ նույն օրերին հանրապետությունում գրանցված շտապօգնության կանչերը հիմնականում պայմանավորված են եղել սուր շնչառական հիվանդություններով։ Շտապօգնության ծառայության տնօրեն Թագուհի Ստեփանյանը և արտակարգ իրավիճակների ծառայության պետ Արսեն Մկրտչյանը ներկայացրել են տոնական օրերի վիճակագրությունը։ Նախորդ տարվանից ամանորյա ոչ աշխատանքային օրերը կրճատվել են, այսպես կառավարության որոշմամբ ոչ աշխատանքային օրեր են համարվում ամանորն ու ծննդյան տոները՝ դեկտեմբերի 31-ից հունվարի 2-ը ներառյալ և հունվարի 6-ը Սուրբ ծննդյան և հայտնության օրը։ Չնայած նախորդ օրերի ընդունավորումների դեպքեր գրեթե չեն գրանցվել, սակայն այս տարի բավականին շատ են եղել սուր շնչառական հիվանդություններով պայմանավորված կանչերը։ Երևանի շտապօգնության ծառայության տնօրեն Թագուհի Ստեփանյանի խոսքով. Եթե մինչ այդ մենք սպասարկել ենք 700-750 կանչ, նոր տարվա օրերին սպասարկել ենք 950 կանչ։ Շատ են եղել դեպքերը սուր շնչառական հիվանդություններով, բայց ինչպես միշտ առաջի տեղում գտնվում է մեր սիրտանոթային հիվանդությունների թիվը, այնուհետև սուր շնչառական հիվանդությունների թիվը և վնասվածքները ուղղակի մեր շտապօգնության կանչեր։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետ Արսեն Մկրտչյանի ներկայացմամբ 2023 թվականի 2 օրերի ընթացքում գրանցվել է 64 արտակարգ դեպք, որը նախորդ տարվան նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է ընդամենը 1-ով։ Այս տարի հանրապետությունում գրանցվել է 56 հրդեհ, նախորդ տարի 40 հրդեհ է գրանցվել։ Կարծում եմ հրդեհների աճը կապված է եղանակային պայմանների հետ, որտեղ հրդեհների մեծամասնությունը եղել են խոտածած տարածներում և եղանակի հետ կապված, որ ջուն չունենք, տեղումներ չունենք, դրա հետ կապված երևի թե աճել է։ Ըստ Մկրտչյանի, ճանապարհային տրանսպորտային պատահարների թիվն այս օրերի ընթացքում անցյալ տարվան նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 10-ով։ Արտակարգ իրավիճակների փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում այս տարի գրանցվել է 4 պատահար։ Դեկտեմբերի 31-ից հունվարի 3-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 344 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 37 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 58, առանց վարորդական իրավունքի վկայականի 35, հաշվառման համարանիշների հետ կապված 7 անձ։ Հայտնաբերվել է առանց ԱՊԱ պայմանագրի շահագործվող 14, տեխնիկական զննություն չանցած 33 մեքենա։ Հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 37 մեքենա։ Բացի այդ, Երևանի պարեկները տարբեր կասկածանքներով ձերբակալել ու բաժիններ են տարել 21 անձի։ Նույն ժամանակահատվածում Շիրակի և Լոռու մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 320 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 38 տրանսպորտային միջոց։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 25, առանց վարորդական իրավունքի վկայականի 28, հաշվառման համարանիշի հետ կապված 2 անձ։ Հայտնաբերվել է առանց ԱՊԱ պայմանագրի շահագործվող 12, տեխնիկական զննություն չանցած 75 մեքենա։ Բացի այդ, Շիրակի և Լոռու մարզերի պարեկները տարբեր կասկածանքներով ձերբակալել ու բաժիններ են տարել 5 անձի։ Մնացած արձանագրությունները կազմվել են այլ իրավախախտումների համար։ Հանրապետությունում այս պահի դրությամբ դիտվում է սուր շնչառական վարակների միջին ակտիվություն։ Քաղաքացիների մոտ կարող է դիտվել վիրուսի միանգամից մի քանի տեսակ, որի պատճառով հասարակմարտը չի կարող տարբերակել, թե որ վիրուսով է վարակված։ Ի տարբերություն Հայաստանի, եվրոպական տարածաշրջանի 33 երկրում նկատվում է գրիպի տարածվածության բարձր ակտիվություն։ Այդ երկրներում շրջանառվում է գրիպի A-տեսակի H3N2 ենթատեսակը։ Ռուսաստանում և Հայաստանում առավել շատ շրջանառությունը դիտվում է գրիպի A-տեսակի H1N1 ենթատեսակը, որն ընդհանում է բավականին ծանր, և եթե ժամանակին չդիմել բժշկական օգնության և սպասարկման, հիվանդությունը կարող է մահվան ելքով ավարտվել։ Հայաստանում գրանցվել է H1N1 վիրուսով պայմանավորված մահվան 2 դեպք։ Գրիպ A տեսակը առավել շատ խոցում է երեխաներին, և եթե մենք դիտարկենք մեր վիճակագրական տվյալները, ապա ամսի 3-ի դրությամբ ուրեմն ունենք հիվանդանոցային, հա, բաժանմունքներում թոքաբորբով հոսպիտալացված 209 պացիենտ, որոնցից գրեթե 127-ը, շուրջ 60%-ը կազմում են 0-ից 18 տարեկան երեխաները։ Հիվանդանոցների վերակենդանացման բաժանմունքում ունենք 55 պացիենտ, որոնցից 47-ը ևս 0-ից 18 տարեկան երեխաներն են, և հիվանդանոցների բաժանմունքներում ունենք հոսպիտալացված 584 պացիենտ, որոնցից 96%-ը կազմում են 0-ից 18 տարեկան երեխաները։
Բժշկական կազմակերպությունները, մասնավորապես երեխաների սպասարկող բուժհիմնարկները, այս օրերին բավականին ծանրաբեռնված են աշխատում։ Ըստ Ռոմելա Աբովյանի, շատ դեպքերում բժիշկներին ուշ են դիմում տնային պայմաններում երկարատև ինքնաբուժումից հետո։ Հայաստանի Հանրապետությունը ապահովված է, ուրեմն H1N1-ի բուժման համար նախատեսված դեղորայքով, և այդ դեղորայքի առաջիկա 48 ժամվա օգտագործման դեպքում մենք կարող ենք ուղղակի կանխել ծանր դեպքերը և ծայրահեղ ծանր դեպքերը, այդ թվում այրը։ Մասնագետներն ահազանգում են, մանկական առանձնահատկություններով պայմանավորված իլերումն գրիպի վիրուսի ակտիվացել են նաև մանկական այլ վիրուսներ։ Այսպես կոչված RSV վիրուսը, որը հենց հոսպիտալացումներից գալի տոկոս ինքն է կազմում ամբողջ թվականակի մեջ, որը առաջացնում է երեխաների մոտ թթվազնային քաղց և համապատասխանաբար թթվազնի տալու անհրաժեշտություն, և զգալի տոկոսը ոչ պակաս քան մոտ արդեն 1/3-ը կազմում են հոսպիտալացվածների շրջանում այդ վիրուսով հիվանդացածները։ Պատկերը նույնն է ամբողջ աշխարհում, և Ռուսաստանում, և Արևմուտքում, որտեղ դեկտեմբերին գրանցվել է երեխաների հոսպիտալացումների պատմության մեջ դեռևս չգրանցված ամենաբարձր ցուցանիշը։ Այս պահին հիվանդացությունների թիվը փոքրինչ նվազել է, սակայն իրավիճակը մնում է ծանր։ Ամբողջ աշխարհում է այս նման իրավիճակը, որը պայմանավորված է մասամբ երկրային հանգամանքով, որ մենք ունեցել ենք COVID և COVID-ային սահմանափակումներ և համաճարակաբանական շղթան երեխաների հիվանդության բականի խախտվել է։ Դա մեկ, երկրորդը ինչև է, երեխաների մոտ նկատում են նույնիսկ մի շարք վիրուսներ և մեր հարգաժանում կնդիրների, և մենք շատերս մեր ընտանիքներում տեսել ենք, որ լինում է մեկ վիրուսը, մյուս վիրուսը համապատասխանաբար իրար վրա 1-2-3, և մեկը չի բացառում, որ կլինի մյուսը, և շատ դեպքերում ցավ ակսերտի նաև մենք այստեղ նկարագրածից ունենք նաև երկու վիրուսի միասին ազդեցություն, որն է եւս վերջի տարիների առանձնահատկությունն է։ Մասնագետները նկատում են, այս օրերին շարժը փոքրինչ մեղմացել է, պայմանավորված ուսումնական հաստատությունների փակ լինելով, սակայն իրավիճակը գնահատվում է ծանր։ Ինչպես տարանջատել վիրուսը, որոնք են դրա ախտանիշները, մասնագետները հստակ տարանջատում են գրիպի վիրուսը, որը պայմանավորված է հիվանդության ավելի ծանր ընթացքով և ունի բարդությունների հակում։ Ուժեղ գլխացավերն են, հոդացավերն են, մկանացավերն են և շատ արտահայտված թուլություն, որոնք ի դեպ, եթե խոսենք թուլության մասին, ապա դա բավականին երկար է պահպանվում, երբեմն 1-2 շաբաթ անգամ ապաքինումից հետո դեռ թուլությունը պահպանվում է։ Համաճարակաբանները նկատում են, եթե հիվանդությունը չի բարդացել, ապա երրորդ օրը ջերմությունը իջնում է, մնացած երևույթներում նույնպես դիտվում է դրական դինամիկա։ Մասնագետները խորհուրդ են տալիս գանգատների դեպքում դիմել տեղամասային բժիշկներին, որպիսի իրականացվի տեստավորում և անհրաժեշտության դեպքում ստանալու հակավիրուսային դեղեր։ Համաճարակաբանները կանխատեսում են, դպրոցների բացմանը զուգահեռ հիվանդացության դեպքերը կավելանան։ Ուստի խորհուրդ են տալիս փակ տարածքներում դնել դիմակներ, չհաճախել աշխատանքի կամ ուսումնական հաստատություններ գրիպի ախտանշանների դեպքում։ Սեպտեմբերից դեկտեմբեր ընկած ժամանակահատվածում սննդամթերքի անվտանգության տեսչական նորմի կողմից կասեցվել է մոտ 23 տոննա սպանդանոցային ծակման մսեղիկի վաճառքը, որից 600 կիլոգրամը ձիու։ Ոլորտում խնդիրների վերացման նպատակով տեսչական մարմինը գործակցում է ոստիկանության հետ։ Սննդի անվտանգության տեսչական մարմնից զգուշացնում են, իրացման ցանցում վաճառվող միսը պետք է լինի սպանդանոցային ծակման։ 2022 թվականը թեև շատ դժվար և գերծանրաբեռնված տարի էր, սակայն լավն այն է, որ թունավորումների դեպքերն են քիչ եղել։ Նախորդ տարին այսպես է բնութագրում սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավար Գեորգի Ավետիսյանն ու նշում. Ոլորտում խնդիրները վերացնելու նպատակով իրենք ժամանակ առ ժամանակ խստացված ստուգումներ են իրականացնում Երևանում և մարզերում։ Այդ դում են տնտեսվարողներ, որոնք փորձում են ինչ-որ մեքենայությունների շնորհիվ շրջանցել այդ ամեն ինչը, կեղծելով, 5-րդ ձևերը գնելով, 5-րդ ձևեր վաճառելով, 1/5-րդ ձևի տակ մի քանի կենթանի վաճառելով, այս առաջացած խնդիրներին մենք աշխատում ենք արձագանքել և նոր լուծումներ մանգալ, նոր ռիսկեր գնահատել և այդ ռիսկերը կառավարել։ Գեորգի Ավետիսյանը նշում է, որ տեսչական մարմնի լիազորությունները սահմանափակ են, իրենք ընդամենը վերահսկողություն մշտադիտարկումներ են իրականացնում և շատ դեպքերում խնդիրների լուծման ճանապարհին մնում են միայնակ։ Խանգարող հանգամանքի հանդիսանում նաև համայնքների, համայնքապետերի կամ իներտությունը կամ փողոցային առևտրին նպաստելու լուր կամ բարձրաձայն նպաստելու խնդիրը, որը փորձում ենք էլի շփումներով, բացատրելով, խոսելով, գրություններով տենց լուծումներ տանք, քանի համայնքները փողոցային առևտրի դեմ չեն պայքարում, մենք ունենալու ենք այն
տհաճ պատկերը, որը ունեցանք դեկտեմբերի վերջին մի քանի օրվա ընթացքում։ Լավ է, որ վերջերը սկսել են գործակցել ոստիկանության հետ, արդյունքում արդեն իսկ կան հարուցված տարբեր քրեական գործեր։ Սպանդանոցների սեփականատերերը եւ սպանդանոցների ղեկավարությունը կամ անասնաբուժները, որոնք պարզապես թուղթ են վաճառել, կպատժվեն, իսկ մյուսների համար դա լուրջ դաս կլինի, որ նույն ձև այդ հանցագործությունը չիրականացնեն։ Սննդամթերքյան վտանգության տեսչական մարմնի տեսուչների եւ ոստիկանության համատեղ հստացված վերահսկողական միջոցառումների ընթացքում շարունակաբար կանխվում է մեծ քանակությամբ ոչ սպանդանոցային ծագման մսի տեղափոխումը իրացման ցանց։ Օրինակ, վերջերս Արագածոտնի մարզի Ապարան Երևան Մայրուղու անցակետում կանգնեցված մեքենայում հայտնաբերվել է 1200 կիլոգրամ տավարի մսեղիկ, որը տեղափոխվել է առանց անասնաբուժական 5-րդ ձևի ուղեկցության։ Եթե դուրսը փողոցում վաճառում են հիվանդ, սատկած կամ հոգեվարքի ժամանակ մորթված կենդանիների մսեղիկ, այդ մսեղիկը վաճառում են էժան գներով, և դա առիթ է հանդիսանում, որ սպառողները գնեն ոչ թե խանութներից, այլ փողոցից։ Միայն վերջին 4 ամիսների ընթացքում կազմվել է 240 արձանագրություն 5-րդ ձև չունենալու համար։ Մոտ 23000 կիլոգրամ մսի վաճառք էլ կասեցվել է, որից 600 կիլոգրամը ձիու։ ՍԱՏՄ տեսույչի կողմից կազմվել է արձանագրություն տեղափոխող անձի վերաբերյալ, որը կենթարկվի վարչական պատասխանատվության։ Նաև տրվել է հայտնաբերված մսեղիկն օգտահանելու կամ ոչնչացնելու մասին կարգադրագիր։ Հայտնաբերվել է ճանապարհին մեքենայի մեջ ձիու միս, որը հավանաբար մենք վստահ ենք, որ վաճառվելու էր խոշոր երջերավոր կենդանիների մսեղիկի փոխարեն, հա, ինչը շատ հաճախ լինում է շուկաներում, այս ամանորյա երուզերի ժամանակ բազմիցս մենք հայտնաբերել ենք և բազմիցս դրա մասին հայտարարել ենք, գրեթե ամեն տարի ունենում ենք նման դեպքեր, համար սրանով սպանդանոցային մորթը ևս մի զսպող օղակ է լինելու, որ ձիու կամ ավանակի միսը խոշոր երջերավոր կենդանու մսի տեղ չվաճառվի։ Այս պահին 106 սպանդանոցից գործում է միայն 98-ը, որից 4-ն իրականացնում է ճագարի մորթ, մնացածը խոշոր ու մանր եղջերավոր կենդանիների, խոզերի, նաև թռչունների, ասում է Գյորգի Ավետիսյանն ու հույս հայտնում, որ փողոցում վաճառվող սննդամթերքի առգրավման վերաբերյալ նախագիծը շուտով ազգային ժողովում կհաստատվի և իրենց ձեռքին նոր գործիք կդառնա ոլորտում արկախնդիրների վերացման համար։ Այսպիսին էր անցնող շաբաթը, հետևեք Free News-ի լրատվությանը, առողջ եղեք։